Ֆինանսական գրագիտությունը շատ կարևոր է մեզ համար։ Օհանյան կրթահամալիրի սաներն են, փոքր են, բայց ֆինանսական գիտելիքներով արդեն լավ զինված։ Խնայողությունն էլ գիտեն ինչ է, վարկն ու ավանդն էլ։ Օրինակ, մեզ տունը պետք է առնել, բայց մեր փողը չի հերիքում։ Այդ դեպքում մենք վարկը վերցնում ենք, որպեսզի հետո մի քիչ ավելի շատ ենք հետ տալիս, քանի որ մենք վերադարձնում ենք հետո մաս-մաս։ Ինչ էլ չգիտեին, հնարավորություն ունեին ինտերակտիվ հարցերի միջոցով պարզել։ Իդրամ ընկերության ներկայացուցիչները Հայաստանի կրթական հաստատություններում իրականացվող ֆինանսական գրագիտության իրենց արշավի շրջանակում այս անգամ հենց այս կրթահամալիրում էին։ Ֆինանսական կրթությանը հատուկ ուշադրություն դարձնելը Իդրամ ընկերության եւ ID Bank ընկերության սոցիալական պատասխանատվության ռազմավարական ուղղություններից մեկն է եւ շատ ուրախ ենք, որ այսօր Օհանյան կրթահամալիրում ենք։ Ֆինանսական կրթության մասին որոշ գիտելիքներ իհարկե ունեն երեխաները, բայց դպրոցականների ֆինանսական գրագիտության զարգացման ուղղությամբ մի շարք պետական ծրագրեր եւ նախաձեռնություններ են ներկայում իրականացվում։ Իդրամ ընկերությունը որպես շահագրգիռ կողմ իր կողմից եւս համեստ ներդրում է կատարում այս գործում։ Կարծում ենք, որ այդ կրթությունը պետք է փոքրուց սկսել, որովհետեւ երեխաները այնուհետեւ մեծանալով եւ մուտք գործելով արդեն հասուն կյանք, պետք է տիրապետեն այն ոսկե կանոններին, որոնք թույլ են տալու իրենց անվտանգ լինել ֆինանսական աշխարհում։ Ֆինանսների գրագետ տնօրինման, խնայելու կարևորության մասին անհրաժեշտ տեղեկություններ են փոխանցվում երեխաներին, սովորեցնում են, թե ինչպես է աշխատում գումարը եւ ինչպես պետք է այն տնօրինել։ Օրինակ, այսօր մայրիկս ինձ տվել է 2000 դրամ ու ես պետք է գնամ խանութ ու օրինակ առնեմ պիցցա։ Եթե ինչ-որ խանութում լինի ինձ գրավիչ բաներ, ես դրանց վրա ուշադրություն չեմ դարձնելու, որ գումարս անկապ տեղը չօգտագործեմ։ Մենք մի հատ պապիկ ունենք, որը Մոնղոլիայում է աշխատում։ Ու ամեն անգամ, երբ որ Հայաստան է գալիս, 20,000 դրամ բերում է։ Օրինակ, մտածում եմ, 20,000 դրամով ինչ գաջեթ է կարելի առնել։ Ոչ մի։ Ու դրա համար ես հավաքել եմ մի քանի տարի իրա բերածը, որտեղ տարի մեկ է գալիս։ Ամեն տարի հավաքել եմ իրա տվածը ու հիմա մոտ 200,000 դրամ ունեմ եւ նպատակ ունեմ առնել համակարգիչ։ Ֆինանսների կառավարման գործում պակաս կարևոր չեն նաև ֆինանսական զեղծարարություններից պաշտպանվելու կանոնները։ Սա մեր օրերում լուրջ խնդիր է ու նույնիսկ երեխաները դրա մասին արդեն գիտեն։ Զանգել էին անծանոթ համարից, ինձ ասում էին կաս, հայրիկիդ քարտը նկարես ուղարկես, այդ վայրկյանին մտա բլոկել։ Այսօր զեղծարարությունների այնպիսի հոսք եւ մակարդակ կա եւ դրանք այնքան արագ են զարգանում, թե դրանց մեխանիզմները, թե տեսակները, հա, շատ արագ են զարգանում եւ մենք, թե ֆինանսական կազմակերպություններս, թե պետական մարմինները, կարծում եմ, որ կարիք ունեն հատուկ ուշադրություն հրավիրելու թե երեխաների, թե նաեւ մեծահասակների, որպեսզի մարդիկ պարզապես անձնական տվյալ տրամադրելու միջոցով չդառնան այդ զեղծարարությունների զոհը։ Ընդհանրապես այդ գողությունների համար շատ-շատ բան սովորեցինք, որ ինչպես խուսափենք, ինչպես անծանոթ կայքեր չմտնենք, որտեղ կարող են մեր տվյալները վերցնել։ Երկու հատ ձև կա, կամ զանգում ես բանկ, ասում ես, որ բլոկավորենք քարտդ, կամ էլ ինքդ ես բլոկավորում։ Ու պատահական չէ, որ դպրոցականները ֆինանսապես գրագետ են դառնում Իդրամ Ջունիորի հետ։ Այս մանկական հավելվածը ստեղծվել է հենց ֆինանսական կրթության նպատակով։ Դպրոցականներից շատերի հեռախոսներում Իդրամ Ջունիոր հավելվածն արդեն կա, անվտանգ վճարումներ են անում։ Իդրամ Ջունիոր հավելվածի մասին երեխաներին կհիշեցնեն Ջունիորի պատկերով սթիքերները։ Դպրոցականները կհիշեն նաև, որ այս հավելվածով յուրաքանչյուր վճարման դեպքում մի դրամիկի ուժը նախաձեռնության շնորհիվ իրենք ևս մեծահասակների նման բարեգործ են դառնում, որովհետև Իդրամն ու ID Bank-ը իրենց վճարումներից 1 դրամ է փոխանցում բարեգործական ամենատարբեր նախաձեռնությունների իրականացմանը։ 212 միլիոն դրամից ավելի գումար արդեն բարեգործությանն է տրամադրվել մի դրամի ուժի շնորհիվ, իսկ սա նշանակում է, որ փոքր ներդրումներով կարելի է մեծ բաների հասնել։